դրանում է ուղիղ 1 ամիս, ինչ Արցախի իշխանությունները գերեվարվել են Ադրբեջանի կողմից։ Ինչ եք կարծում, Հայաստանի իշխանությունը անում է հնարավոր քայլեր նրանց հետ վերելու համար։ Ես կարծում եմ, Հայաստանի իշխանությունները անպատասխան քայլեր կարող է կատարել, բայց միգուցե մեզ տեղյակ չի այդ մասին։ Դրա համար ես չեմ կարա կարծիք արտահայտեմ։ Ամեն դեպքում Հայաստանի իշխանությունների գործադրանքներից դուք գոհ եք։ Ավելի շատ կհամարեմ ոչ պրոֆեսիոնալիզմ եւ դիլետանտություն, ինչպես ամենուրը Հայաստանում, ամենտեղ։ Կառավարության մասին խոսք չեմ կարող տանել, ինձ թվում է, եթե այս կետին է հասել, ուրեմն ոչ ոքի դա կոպիտ ասա չի հետաքրքրում, իսկ ժողովուրդն էլ արդեն անհույս է, ինձ թվում է։ Այսինքն ոչ մի լծակ չկա, որով կարող են ժողովրդին սթափեցնել, կոպիտ ասած։ Ժողովրդին սթափեցնել պետք չի, ժողովուրդը սթափ է, դա ցույցերի ժամանակ էլ տեսանք ու մնացած օգնության ամեն ինչի ժամանակ էլ տեսանք, ուղղակի կառավարությանն է երևի պետք սթափեցնել։ Կարծում եմ, որ այո։ Այո։ Այսինքն ամեն կառավարությունը իրենց կողմից։ Հնարավորություն արելա, բայց դե ասենք կա բաներ, որ չի ստացվում, էլի։ Դա թաբլիցի լինում է, էլի տենց բաներ։ Ես կարծում եմ, որ կյանքը չափազանց բարդ է, չափազանց բարդ է, եւ այս իրավիճակում կարողանալ գործունյա քայլեր անել իրաց հետ վերելու համար դա շատ դժվար է։ Իմ կարծիքով հնարավոր առանց հակադրվելու քայլերը իշխանություններն անում են, նկատում ենք Եվրոպական միություն, դիմել դատարաններ միջազգային մարդու իրավունքների քաղաքական մեթոդներով փորձել ճնշել Ադրբեջանին։ Այս հարցերով կարծում եմ ինչ-որ հնարավոր է անում են, թե ինչքանով է դա բավարար կամ ոչ, ես չգիտեմ։ Կաշխատի իր ձևով, իր հնարավորության սահմաններում, ինչ իմանամ, ինչ պիտի անի, Ազիզ ջան։ Ես մի բան կասեմ, չեմ հավատում, որ ինչ-որ հետ կգա, որ ինչ-որ իշխանապողություն լինի, հեղափոխություն լինի, որ կարանան դեզվի էլ։ Ահավոր բան կատարվեց մեր հազարամյա հայրենիքից, մեր ժողովրդի մի մասին, որը տարիներ շարունակ դիմանալով զրկանքներին ապրում էր, լավ իմանալով, որ սուրը կախված է գլխներին։ Թե լծակները շատ թույլ են, մերոնց չունենք այն հնարավորեն ամեն ինչը, ուժը, որ կարողանանք ասել Ադրբեջանի վրա։ Ես շատ կուսեի, որ ունենայինք այդպիսի կառավարություն, իշխանություն, որ ասեմ, ոչ մի հայ չպետք է մնա Ադրբեջանում, բոլորը պետք է գան Հայաստան, անկախ նրանց դիրքորոշումից, անկախ նրանց հայ, մեր հետ են, մեզ հետ չեն, կարևոր չի։ Գիտեք ոնց, ասեմ, ցանկության հարցը չի ստեղ, ով որ, գիտեք ոնց, նենց են ներկայացրել, ավելի շուտ մի խոսքով, ջնջեք։